Նորից բարձրացեց, ուզում ասեմ, որ շատ հաճելի է այստեղ գտնվել ձեր հետ, շատ հավանեց ձեր դպրոցը, մտածում եմ, եթե մի քիչ երիտասարդ լինեի, կուզենայի այստեղ սովորեի, որտեղ շատ մեծ հետաքրքրություն առաջացրեց իմ մեջ. Հույս ունեմ, որ այսպիսի դպրոցներ Հայաստանում շատ կլինեն, որովհետև իսկականից շատ մեծ պրոյեկտ է և հույս ունեմ, որ այսպիսի դպրոցներով մեր հայ երիտասարդները ավելի շատ բան կսովորեն, քան միջնակարգ դպրոցներում։ Կարծում եմ, ինչ-որ մեկը հարցեր ունի, խնդրեմ։ Բարև ձեզ, դուք կարդում եք ֆուտբոլի ֆորումը։ Չէ, ֆորում չեմ կարդում, նորությունները կարդում, բայց ֆորում չեմ կարդում, որովհետև շատ ֆուտբոլասերներ կան, շատ ոչ ֆուտբոլասեր մարդիկ կան, և կարծում եմ, որ ցանկացած մարդ ունի իր կարծիքը, թե ճիշտ, թե սխալ, և փորձում եմ չկարդալ, չմտնել այնտեղ, որովհետև մտնելով հնարավոր է, որ սկսեմ շեղվել, ուրիշ բաների մասին մտածել ու չկենտրոնանալ խաղի վրա։ Եվ մի հարցեր, ինչպես եք վերաբերվում իտալական ֆուտբոլին, պատկերացնեիք ձեզ խաղալու իտալական թիմերից որևէ մեկին։ Ճիշտ ասած, ցանկացած թիմում խաղալ, եվրոպական բարձր մակարդակով թիմում խաղալ, կարծում ցանկացած ֆուտբոլիստի երազանքն է։ Ու մանկուց երազել եմ ուժեղ թիմում հանդես գալ, որովհետև ուզում եմ միշտ Հայաստանի անունը բարձր պահել և թե անուն ձեռք բերել Եվրոպայում և թե ապացուցել, որ Հայաստանը ֆուտբոլը բարձր մակարդակի վրա է։ Շնորհակալություն։ Իսկ ինչ կասեք Լիվերպուլի մասին։ Կարծում իրանք պետք է ասեմ, ես ոչ չեմ ասել։ Իրանքը բան չեմ ասել։ Չէ, ոչ մի տեղեկություն չունեմ, մենց որ շատ մեծ ակումբ է, շատ մեծ պատմություն ունի ու շատ ուժեղ ֆուտբոլիստներով համարված թիմ է, բայց կարծում եմ, որ վերջին 6-7 տարիներին ոչինչ չեն հաղթել, բայց փորձում են մոտակա ժամանակներս լուրջ ձեռքբերումներ ունենալ և կարողանալ վերադարձնել այն թիմը, որը որ ունեցել եմ մի քանի տարի առաջ։ Ձեզ, որ դարպասապային կուզենային գորդ պեիք, որ դեց եք պել։ Շատ դարպասապահներ կան, միշտ էլ հաճել եք գոլ խփելը, հատկապես ուժեմ դարպասապահներին, որտև ամենօր չես հանդիպի նրանց, նույն էլ երբ գրավեցի Բուֆոնի դարպասը, դա ամբողջ թիմի… Դա ամբողջ թիմի աշխատանքներ, ոչ միայն իմ, կարծում ինչքան շատ խփեմ բարձր կարգով դարպասապահներին գոլ, այդքան ավելի լավ։ Բարձ ձեզ, ով այլ հել ամենադժվար պաշտպանը ում դեմ խաղացել եք։ Հենց կոնկրետ պաշտպան, որ երել է, չեմ կարասեմ, բայց պաշտպանության գից շատ է եղել, թե թիմային պաշտպանություն և թե 4 հոգի, ովքեր խաղում են ետևում, կարծում եմ մինչ այսօր շատ թիմեր են եղել, չեմ կարա ինչ-որ մեկին առանձնացնեմ, բայց թեկուզ և լինելով դժվար պաշտպանություն հակառակորդի թիմում, փորձում ենք անել այն ամենը, որ հեշտացնենք մեր գործը, կարողանանք գրողներ կազմակերպել և ոչնչացնել նրանց։ Շնորհակալ։ Բերում ձեզ, միակ մարդ ուզում եմ տամ մարդը Հայաստան խաղի վերաբերյալ, ինչ էր ամենագլխավոր խնդիրներից մեկը, որի պատճառով դուք չկարողացաք հաղթել մարդը եղանակը տալիս, ու կա արդյոք ներքին մտնոլորտում լարվածություն է հասնել մարդը։ Ոչ մի լարվածություն չկա թիմում, շատ ջերմ մտնոլորտ է, մենք ֆուտբոլիստներս մեկը մյուսին հարգում ենք,
Փորձում ենք մեկս մյուսին օգնել, որ ազգային համակարգն ավելի լավ արդյունքի հասնի։ Մարտային խաղում առաջին խնդիրին ինձ թվում է շուտ գոլ բաց թողելն, քանի որ այդպիսի թիմերին շատ դժվար է խաղալ, երբ սկսում ես հանդիպում կարասել 0-1 հաշվով։ Փորձեցինք ամբողջ խաղ ընթացքում հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի գրավենք նրանց դարպասը, դժվարությունները նրանց առաջացնենք, բայց չկարողացանք, կարծում եմ, որ հնարավորին շորտեղ նաև թերագնահատեցինք նրանց, մտածեցինք, թե մարտի հաղականն է, պետք է հեշտությամբ հաղթել, բայց նաև գիտակցելով, որ պարտվեցինք մարտայի հավաքականին, արդեն կարծում ավելի ներքևիչներու տարբերակ չկար, քան հաղթել Դանիայի հավաքականին։ Ներկայումս ամենաուժեղ մարզիչ և ստրատեգը, Վաքսի Միստերից։ Ցանկացած մարզիչ յուրօրինակ է, տարբեր մարզիչներ, տարբեր տակտիկական սխեմաներ ունեն, տարբեր ստրատեգներ, նույն Գվարդիոլան, նույն Մորինյոն, նույն Յուրգեն Հայնկեսը, ով վերջին մի քանի օր առաջ հաղթեց Չեմպիոնների լիգայի ֆինալում, նույն Բորուսիայի մարզիչը Յուրգեն Կլոպը, որը նույնպես շատ մեծ հաջողության հասավ կարելի է 2-3 տարիների ընթացքում, շատ մարզիչներ կան, ստեղ ավելի շատ ճաշակի հարց է, իսկ դուք ո՞ւմ եք ավելի շատ հավանում։ Մորինյո և Կապելը։ Շատ լավ հանդես գալիս իր թիմում կամ տեղափոխվելով ուրիշ ակում, միշտ խաղալով և հաջողության հասնելով բարձրապահում իր երկրի անունը, նույն ես միշտ ցանկանում եմ խաղալ այնպիսի թիմում, շուտ կարելի ասել, որ տարբերություն չկա, որ թիմ խաղաս, կարևորը խաղաս, հաջողության հասնես, քո պրոֆեսիոնալիզմով ապացուցես, որ դու արժան ես թիմում գտնվել, որպեսզի նրանք տեսնելով, որ իրենց թիմում կա հայ ֆուտբոլիստ, աշխատեն Հայաստանից էլի ֆուտբոլիստներ վերցնել, գնել, քանի որ եթե դու տեղափոխվես ինչ-որ թիմ կամ եթե ես շախցորում վատ հանդես գայ, շատ կարծում եմ, որ Ուկրաինայի այլ ակումբներում ինչ-որ հայ ֆուտբոլիստներ կլինեին կամ կխաղային, եթե ես վատ խաղայի, պարզապես ոչ մեկի չէին գնի Հայաստանից, դրա համար պետք է կարողանաս միշտ ոչ միայն քո համար անես այդ գործը, այլ քո ազգի համար և մնացածի համար, որ կարողանաս նրանց ճանապարհ բացես դեպի այդ երկիր կամ այդ թիմը։ Ո՞վ է ձեր ֆուտբոլային իդեալը։ Փոքր ժամանակ եղել է Զինեդին Զիդան։ Մանկուց է ֆուտբոլիստ եք ուզեցել դառնալ։
Գրեթե 3-4 տարեկանից միշտ փորձել եմ հայրիկիս հետ մարզումների գնալ, երբ չէր տանում, կանգնում էի տրանդեմը եւ գալիս էի, դասի էի գնում, թե ինչ-ինչ չի տանում, ես էլ եմ ուզում գնալ, բայց ֆուտբոլով լուրջ սկսել եմ վարվել 7 տարեկանից։ Իսկ եթե ֆուտբոլիստ ստացվես, ապա ինչ կլինի։ Դժվար է պատկերացնել, եթե ֆուտբոլիստ չեմ, ինչ կլինի։ Կարծում եմ կարող է լավ մարդ լինել, նե, կարող ոչ թե ինչ կլինես, կարող է լավ մարդ լինես ու ազգին պիտանել։ Ինչպես է վերաբերվում ֆուտբոլիստների ակտ ու աշխատի երևույթին ու մասնավորապես շեյխերի այդ անկումների Մանչեսթեր Սիթի, PSG, Մոնակո, Մալագա, Անժի։ Ճիշտ ասած, ինչ-որ ուշադրություն չեմ դարձնում, թե ակումբի տերը ով է կամ սեփականատերը, իսկ ակտ ու վաճառքին կարծում եմ ցանկացած ֆուտբոլիստ պետք է ձգտի մաքսիմալին, նույնն էլ եթե ֆուտբոլիստ չխոսանք, խոսանք ինչ-որ սպորտից կամ ինչ-որ ուրիշ բնագավառից, կարծում եմ ցանկացած մարդ, եթե աշխատում է կամ սովորում է կամ ինչ-որ մի գործով է զբաղվում, պետք է կարողանա մաքսիմալին հասնել, այսինքն եթե ինքը ընտրել է զինվորի գործով, օրինակ ինքը պարզապես պետք է ձգտի լինել գեներալ, եթե ֆուտբոլիստը պետք է աշխատի լինի լավ ֆուտբոլիստ, որ բոլոր իրանով հպարտանան, եթե ինչ-որ բիզնեսմեն է, ձգտում է, որ մեծ բիզնեսներ անի, նույնն էլ արկուաճարկի վերաբերյալ ցանկացած ֆուտբոլիստ ձգտում է լավ թիմում հանդես գալ եւ անուն ձեռք բերել։ Իսկ ինչպես է վերաբերվում մրցավարական սխալների դաշտում։ Ցանկացած մարդը սխալվում է կյանքում, թե դաշտում, պետք է շատ նորմալ վերաբերվել դրան, որովհետև նրանք էլ են մարդ եւ նրանք էլ սխալվելու իրավունք ունեն, ճիշտ է, հնարավոր է լինում են դեպքեր, երբ սխալվում է եւ ճակատագրական սխալ է լինում, խաղի արդյունքի վրա ազդում է, բայց կարծում եմ, որ ֆուտբոլը պետք է մոռանաս, եթե պարտություն է, պարտվել ես մրցավարի սխալից, պետք է մոռանաս, արդեն այնպես անես հաջորդ հանդիպմանը, որ այնպես խաղաս հաղթես, որ մրցավարի սխալը ինչ-որ լուրջ չանրադառնա արդյունքի վրա։ Իսկ չեք կարծում, որ Բալկանը տեղափոխվեց Մոնակո, կարիերան ջուրը գցեց, ասած։ Մինչև մի քանի տարի չանցնի, չես կարող ինչ-որ կարծիք կազմել, որովհետև ամեն ինչին ժամանակ է պետք, եւ ժամանակի ընթացքում, եթե ինքը կարողացավ ապացուցի, որ տեղափոխվել է Մոնակո աջակցության հասնելու, կարծում եմ, որ այդպես է կլինի, եթե չկարողանա, նոր արդեն կարողանանք քննադատել կամ ասել, որ նա սխալարել տեղափոխելով Մոնակո։ Եթե ձեզ առաջարկար Մոնակոից եւ Բարսելոնայից, Բարսելոնայից մի քիչ ավելի քիչ փող գումար խոստանալ, որտեղ կտեղափոխվեք, եթե երկու տարբեր դիներ։ Միշտ հաշվի առնում մարզչի կարծիքը, եթե մարզչի ինիցիատիվը է լինում ինձ թիմ հրավիրելը, կարծում դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է, որովհետև եթե դու տեղափոխում ես ինչ-որ թիմ, պետք է մարզիչը քեզ հավանի, որ քեզ վստահի, դու պետք է այնպես անես, որ մարզչի վստահությունը արդարացնես։ Ամենաառաջին հանգամանքից դա կլինի, որ իմանամ, թե կոնկրետ Բարսելոնայի մարզիչն ավելի շատ հետաքրքրված, թե Մոնակոյի մարզիչը։ Գումարը իմ համար այդքան կարևոր չէ այս դեպքում, քանի որ մեջ ձգտում եմ խաղալ մեկնարկային կազմում եւ ավելի շատ խաղային պրակտիկանում։ Իսկ կարող եք առանձնացնել մի ինչ-որ եվրոպական ակումբ, որում ամենաշատը կցանկանայիք խաղալ։ Չէ, այդպիսի ակումբ չկա, փոքր ժամանակ է երազում, շատ ակումբներ ունեի, սիրված, և միշտ երկրպագում էի այդ ակումբներին, բայց հիմա այն տարիքն է, որ չեմ կարող երազել, ինչ-որ մի ակումբում խաղալ, որտեղ արդեն պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ եմ, և պետք է խաղամ այն ակումբում, որտեղ որ հանդես եմ գալիս, կամ այն ակումբում, որտեղ որ հանդես կգամ, պետք է կարողանամ ամբողջ ներուժս ցույց տալ և օգտակար լինել թիմին։ Պատրաստ եք տեղափոխվել շոր հզորագույն ակումբ, բայց այն պայմաններով, որ հաճախ եք նստելու Բայստանի նստարանը։ Չեմ տեղափոխվի
շատ ուժեղ ակում, որտեղ որ կնստեմ պայստանի նստարանին, որովհետև միշտ ցանկություն եմ հանդես գալ, խաղալ և օգուտ բերել թիմին։ Իսկ եթե հենց այնպես ուղղակի տեղափոխվեմ մի ակումբ, մեծ ակումբ, որտեղ որ չպետք է հանդես գամ, չեմ տեղափոխվի։ Անդրում սկսվում ակով ֆեդերացիաների գավաթի խաղարկությունը, որ հավաքագրումն է երկրպագրում։ Եթե Հայաստանը հանդես գա, Հայաստանը կերկրպագրի, ըստ ցավոք հանդես չեն գալիս։ Կարծում եմ, որ ուղղակի սա նախապատրաստական մրցաշար է աշխարհի առաջության համար, և ինչ-որ մարզիչներ փոփոխություններ կկատարեն տակտիկական, թե ֆուտբոլիստների ընտրության մեջ, դրանով միշտ դժվար կլինի ասել, թե ում են երկրպագում և ով կհաղթի այդ մրցաշարում, բայց փոքր տարիքից միշտ սիրել եմ Ֆրանսիայի հավաքականը, չնայած որ այս տարի մի քիչ թույլ է հանդես գալիս, կարծում եմ, որ գլխավոր ֆավորիտներից մեկը Բրազիլիայի հավաքականն է, որովհետև իր ֆուտբոլիստների ընտրած կազմով լավագույններից են աշխարհում, բայց չեմ ասում, որ հաստատ հաղթելու են այդ մրցաշարում։ Բարև ձեզ, ուրեմն Դանիային տարած փառահեղ հաղթանակից հետո ժողովրդի ախորժակը բացվել է, ցույց բոլորը սպասում են հաղթանակներ, ինչ կարծիք եք Իտալիայում Իտալիայի դաշտում հնարավորինս դիսեն մեր շանսերը հաղթելու հետապատ։ Ցանկացած խաղում փորձում ենք հաղթանակի հասնել, եթե չի ստացվում, փորձում ենք այդ պարտությունից կամ ոչ ոքի դասեր քաղել, որ կարողանանք հետագայում արդեն նույն սխալները չկատարենք։ Մինչև Իտալիայի հանդիպումը դեռ 4 հանդիպում ունենք, մի հատ ընկերական և 3 օֆիցիալ։ Կարծում եմ, որ այդ հանդիպումներում ավելի շատ պետք է մտածենք հենց հաջորդ հանդիպման մասին, Ալբանիայի հետ ընկերական խաղի մասին, հետո նոր արդեն կանցնենք Իտալիայի հետ, որ կլինի վերջինը մեր ընտրական խմբում, բայց միևնույն է, ում հետ էլ որ խաղ ազգային հավաքականը, բոլորս ձգտում ենք մտնել խաղադաշտ և հաղթանակի հասնել։ Շնորհակալություն, մի հարց էլ մարտայի խաղի հետ կապված, ինչ կարծիք եք, այդ մարտայի պարտությունը ինչ-որ կապվածություն ունի մարզիչների որոշումների հետ, սկզբնական կազմի կամ ընդհանրապես որոշումների հետ։ Չէ, մարզիչները ինչ էլ ասի կամ ինչ ցուցմունքներ մեզ տա, մեղավորները միշտ էլ թիմն են, ֆուտբոլիստները, ընդհանուր, թե մարզական կազմով, թե ֆուտբոլիստներով, բայց ավելի շատ ֆուտբոլիստներն են մեղավոր ինչի, որովհետև մենք չկարողացանք կատարել այն ամենը, ինչը մեզ մարզիչը ասել էր խաղից առաջ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ իմանալ, որն է ձեր համար մեկ նպատակը ֆուտբոլում և ֆուտբոլիստներից։ Ֆուտբոլում նպատակս առավելագույնին հասնելը, այսինքն շատ նպատակներ ունեմ, շատ լավ թիմ հանդես գալ, չնայած որ հիմա արդեն հանդես եմ գալիս շախտորում, լինել ամբողջ աշխարհին հայտնի, որովհետև ես շատ մեծ նպատակ ունեմ, որ պետք է միշտ առաջ գնամ և լուրջ հաջողությունների հասնեմ, ինչպես ասել եմ Ուկրաինայում, այնպես Եվրոպայում, թե հավաքականի հետ, թե ակումբի հետ, իսկ կյանքում իմ համար ամենաառաջին նպատակը լավ նախնին է։ Ավելի երիտասարդ տարիքում ունեցել եք հնարավորություն այնպիսի կից, որ կարող ձեզ հանգավել հաջողակ ֆուտբոլիստ դառնալ։ Բարձր համեստ լինելը։ Ինչպես բազմանի բարկո պատնակ ձեր կյանքից, մաղթյան տարին կամ մարզումների ժամանակում։ Կեր որ ժամ մատացամ կլնեմ։ Ինչպես մենց պարստվեցիք։ Ասեն, միշեցիք, երբ նոր էինք վերադարձել
հասել Ֆրանսիայից, այնտեղ 7 տարի բնակվելուց հետո վերադարձանք եւ քույրս, քերոս աղջիկը մեզ ինձ ասեց, որ իսկ դու գիտես, որ մենք նավթի ենք գնացել այսօր, ես էլ այն ժամանակ չէի հասկանում դա ինչ է, ես էլ ասի հետո ինչ մենք է Դիսնելենդ ենք գնացել։ Դոլերից ազգային հավաքականում թե շախտելով։ Կարծում եմ, որ հավաքականում գեղեցիկ գոլերից մեկը Դանիայի դարպաս գոլներ և Մակեդոնիայի, իսկ ակումբային մակարդակով կարծում 2010 թվականին, չէ, 2010 թվականին Կրիպասի դարպասը Կրիպաս գոլը, որը իմ երկրորդ գոլն էր Շախտյորի կազմում և կարծում եմ ամենակարևոր գոլերից մեկը ու ամենագեղեցիկներից մեկը։ Այդ դուք ինգ լեզու գիտեք, ինչպես է ձեզ հաջողվել դրանը և դեռ քանի Ֆրանսիան սովորել եմ Ֆրանսիայում ապրելու ժամանակ, Պորտուգալերեն սովորել եմ 2003 թվականին, երբ պետք է մեկնեի Բրազիլիա նախապատրաստվելու, երկու ամիս սովորեցի, ճիշտ ասած սովորել ու խոսալը մի քիչ տարբեր է, որովհետև եթե սովորես, բայց չխոսաս, չես կարող հասկանալ, թե իրենք ոնց են խոսում, ու ավելի շատ սկսեցի խոսալ հենց Բրազիլիայում Պորտուգալերեն, այնտեղ դպրոցի հաճախում, կարդում էի, գրում էի, մի խոսքով շատ գերազանց վիճակում էր Պորտուգալերեն լեզուս, չնայած գալով հետո Հայաստան մոռացա, որովհետև ոչ մեկ հետ չէի շփվում, չկային այնպիսի մարդիկ, ում հետ կարողանայի միշտ պահի այդ կապը. Ռուսերն սովորել եմ նույնպես դպրոցում, չնայած որ տատիկս մայրական կողմից ռուս է, հայերենը նույնպես դպրոցում սովորել եմ։ Իսկ հետագայում լեզուներ կսովորեմ, կարծում եմ շատ մեծ հաճույքով, եթե հնարավորություն ունենամ, չնայած որ արդեն սկսում եմ խառնել բոլոր լեզուները իրար, բայց կփորձեմ սովորել։ Չնայած որ կան շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ, ովքեր արժան են խաղալ բարձր մակարդակով, եթե կարողանան նրանք այդպես շարունակել իրանց պրոգրեսը, առաջընթացը, հետագայում էլ այդպես առաջադիմեն, կարծում որ շատ ուժեղ հավաքական կունենանք և շատ ուժեղ ֆուտբոլիստներ կունենանք։ Կոնկրետ անուններ չեմ ուզում տալ ու փորձում եմ ավելի շատ հենվել նրանց կարողությունների վրա, եթե իրանք կարողանան ապացուցել, որ արժանի են լավ ֆուտբոլիստ դառնալու, միայն ուրախ կլինեմ, քանի որ դա մեր ազգի համար է ապրում և հենց նրա համար։ Ինչպես է գրաբերվում այն երևույթին, որ մի թիմ կազմում խաղում են մի քանի արտասահմանյան ֆուտբոլիստներ ու երկրից, օրինակ ինչպես Շախտյորի բրազիլացիներն։ Դա արդեն մարզիչի որոշումն է կամ թիմի նախագահի որոշումն է, եթե իրանք ճիշտ են գտնում, որ մի թիմում պետք է հանդես գա 5-6 բրազիլացի ֆուտբոլիստ, չնայած որ մենք Շախտյորում ենք ավել քան այդ քանակը, կարծում եմ, որ պետք է համակերպես դրա հետ, կարողանաս ընդհանուր լեզու գտնել ֆուտբոլիստների հետ, տարբերություն չկտնի բրազիլացի, թե ուկրաինացի, կամ հայ, թե քոս, կարծում եմ, որ ֆուտբոլային լեզու մեկն է և պետք է կարողանաս բոլորի հետ համակերպվել, ընկերանալ, որ խաղադաշտում էլ ավելի լավ հաջողության հասնես և արդյունք է։ Հնարավոր կողքից տենց թվա, բայց խաղադաշտում չէ ասի, թե ինչ-որ
առանձնանում է թիմը, ասենք ու բրազիլացիները առանձին, մնացած առանձին, որովհետև դա մի թիմ է, բոլորն էլ խաղում են թիմի շահերի համար և փորձում ենք միասնական արդյունք հասնել։ Ինչ էր կարծում վերջին գրած պարկությունից հետո Բավարիայից, Բարսելոնայի շրջանը վերջացավ։ Չեմ կարծում, որ վերջացել է Բարսելոնայի շրջանը, ուղղակի հնարավոր է, որ մի այնպիսի դրության մեջ ենք էլ սև շրջանը երեկե Բարսելոնայի մոտ, որ չկարողացավ այդ երկու հանդիպումներում կոնը մեկ գնդակ խփել։ Ֆուտբոլը ամեն ինչ պատահում է, այդ հանդիպմանը Բավարիան ավելի պատրաստ էր ինձ թվում է, դրա համար կարողացավ հաջողության հասնել։ Ոչ մի թիմի դարաշրջանը չի վերջանում կամ այնպես մի բան, որովհետև Բարսելոնան ունի շատ երկար պատմություն և այդ երկար պատմության ժամանակ ինքը միշտ արդյունքի վրա է եղել։ Եթե Արսենալից կամ Լիվերպուլից առաջարկում ունենայիք ու նույն պայմաններում որտեղ կընտրեիք, ու եթե նույն ձեր հայեցավությունը կլիներ ծանոթը։ Դժվար դրության մեջ ես գցում։ Մի քիչ դժվար ընտրություն է, չնայած որ երկուսն էլ հավասարազոր թիմեր են, նույն հարցից գրեթե եղավ։ Ամենակարևորը մարզիչի կարծիքն է, թե մարզիչը ինչքան է քեզ վստահում և ինչքանով ես դու պետք թիմին։ Բեն այդքան է։ Եթե մարտային հավտեիք, ձեր կարծիքով Դանիին այդքան խոշոր հաշվուկը կարողանային Դանիացիների հավտեիք։ Ամեն ինչը պատահում է, եթե մարտային հավտեինք, հնարավոր է Դանիին պարտվեինք, բայց եթե մարտային պարտվեցինք, փորձեցինք արդեն անել այն ամենը, ինչ մեզ հենց կախված է հաղթել Դանիային։ Ֆուտբոլում կարելի ասել մանդուկներ չեն լինում, այսինքն ցանկացած բացասական բան կարող է անդրադառնալ խաղի վրա։ Ոչ մեկ չէ կարող պատկերացնել, որ կպարտվենք Մալտայի ազգային հավաքականին, նույն մենք ֆուտբոլիստներս, չնայած որ պատրաստվել ենք, բայց ֆուտբոլը ամեն ինչ պատահում է, արագ հաստողած գոլը մեր վրա շատ մեծ անդրադարձում է ցավ բացասական, բայց նույն էլ եթե վերցնենք Դանիայի հանդիպումը, եթե չխփենք արագ գոլը, հնարավոր որ չախտենք 4-0 կամ հնարավոր որ ընդհանրապես չախտենք։ Իսկ հիմա ինչպես կգնահատեք մեր շանսերը եզրափակիչ փուլ դուրս գալու։ Միշտ էլ հնարավորություն կա հաջորդ փուլ դուրս գալու, չեմ ուզում նաչոր տոկոսային հարաբերությամբ ասել, թե շանսերը բարձրեն կամ ցածրեն, պետք է կարողանանք մյուս հանդիպմանը արդեն պատրաստել լրջորեն և ցանկացած հանդիպումը ավարտել հաղթանակով, այդ ժամանակ արդեն կմտածենք հնարավորություն ենք դուրս գալու հաջորդ փուլ դուրս։ Իսկ կրթությունը ձեր համար ինչ նշանակություն ունի ու մեզ ինչ խորհուրդ կտաք։ Միշտ տունը ինձ ստիպել են լավ սովորել, որովհետև չգիտեի արդյոք ֆուտբոլիստ կդառնամ, թե չեմ դառնա, որովհետև մեծ հարցական կար, միշտ չէ, որ կոնտրաստ ճանապարհով կարող ես հաջողության հասնել, նույն էլ ես մայրս ինձ միշտ ստիպել է, որ պետք է լավ սովորեմ, որովհետև եթե լավ սովորեցիր, կյանքում հնարավոր է դա քեզ օգնի և միշտ սովորել եմ ֆուտբոլի հետ համատեղ։ Ձեզ խորհուրդ կտամ, որ լավ սովորեք, չնայած գիտեմ, որ լավ եք սովորում, լավ սովորեք, որովհետև հետո երբ որ ընտանիք կկազմեք, արդեն ձեր բալիկներին, ձեր երեխաներին ինչ-որ բան է ասելու, սովորացնելու, որ չհամաչեք, որ եթե ձեզ հարց տա, չկարողանաք պատասխանը գտնեք, դա շատ ամոթալի բան կլինի ինձ թվում է, դրա համար պետք է լավ սովորեք, որ հետո ձեր երեխան ձեզ հարց տա, ամոթ չէ ձեզ համար։ Հեշտեր իրում փոփոխություն, երբ որ թիմային փուլում պարանվելուց գնում եք միանգամից հավաքական ու մարզիչների տարբերությունը, ստրատեգիաները հեշտ եք հարմարվում այդ փոփոխությունների։ Թե թիմում, թե ազգային հավաքականում մարզիչներս հետ շատ երկար տարիներ ենք աշխատում և ոչ մի դժվարություն չկա, որովհետև պետք է կարողանաս շուտ միտքդ, այսպես ասած, փոխել թիմային պարապմունքները, մարզումները և ազգային հավաքականի մարզումները, որ կարողանաս մի ոնց որ քայլից մյուս քայլը կարողանաս շուտ փոխվել, որ հարմարվես ազգային հավաքականի կամ ակումբի խաղերին, որովհետև դա շատ մեծ դեր է խաղում, մենք ամբողջ տարին հանդես են գալիս ակումբում
Եվ շատ քիչ ժամանակով են գալիս ազգային հավաքան եւ շատ նախապատրաստվելու ժամանակ չկա ու պետք է կարողանաս նորից շուտ այդ քայլը կատարել, որ արդեն ամբողջությամբ 100%-ով պատրաստ լինես ազգային հավաքանի խաղ։ Ինչպես ներծ են հոգեվիճակը, որ նոր գնացիք շախտյոր ու ամենիշ նորեր, նոր խաղացողներ, նոր մարզի չեշտ հարմարվեցիք է տարարություն։ Շատ դժվար էր, չնայած որ շատ լավ ընդունեցին ինձ ակումբում, թե մարզիչները, թե ֆուտբոլիստներին շատ օգնեցին։ Միակ դժվարությունը եղել այն, որ պետք է կարողանայի հարմարվել թիմի խաղին, թիմի մարզումներին, ինչքան շուտ հարմարվել, այդքան ինձ օգուտ կլներ, այդքան ավելի լավ կսկսեի խաղալ։ Շատ մեծ դեր ունեցավ այն, որ կարողացա Մետալուրգիստի փոխել շախտյոր ու քաղաքը չփոխել, որովհետև դա շատ մեծ դժվարություն է, երբ քաղաք ես փոխում, հատկապես երիտասարդ տարիքում պետք է կարողանաս քաղաքին էլ հարմարվես, թիմին էլ հարմարվես, ոնց որ միանգամից շատ մեծ ծանրաբեռնվածություն ենք վերա, բայց Փառք Աստծո, նույն քաղաքում մնալով շատ քիչ ինչ-որ բաներ խանգարեց, այսինքն մարզումներին հարմարվելը և խաղին հարմարվելը։ Ցանկացած հարված պետք է կարողանաս մտածված անել, այսինքն եթե դու կարողանաս հարվածել այն անկյունը, որտեղ որ ուզում ես և գնդակ ընդհանա այն հետագծով, որով դու սպասում էիր, կարծում եմ, որ ոչ մի դարպասապա չի կարող այն բռնել կամ վնասազերծել։ Փորձում եմ թե մարզումների ժամանակ, թե խաղի ժամանակ հնարավորինս շատ ավելի մտածված հարված կատարել, ոչ թե հենց այնպես ուղղակի գնա գոլի վրա այդ գնդակը, այլ անկյունը, ավելավ գնդակը դուրս գա խաղադաշտից, քան թե դարպասապա որսի այդ գնդակը, որտեղ երբ խփում ես այնպես, որ դարպասապա որսում է, ուրեմն հարվածի մեջ միտք չկա, պետք է կարողանաս խփել այնպես, որ դարպասապա ընդհանրապես ինչ-որ տոկոս, մի տոկոս հնարավորություն չունեն այն որսալը։ Հայկական ֆուտբոլում կոնկրետ ինչ նկատում եք։ Կարծում եմ, որ հիմա ազգային հավաքանում շատ ուժեղ ֆուտբոլիստներ են հավաքվել, միակ խնդիրը, որ ֆուտբոլիստները, որոշ ֆուտբոլիստներ քիչ են իրենց ակումբներում հանդես գալիս և խաղային պրակտիկա չունեն, կարծում եմ, որ ամենամեծ բացասական կետը դա է, բայց ես հույսով եմ, որ եթե բոլոր այն ֆուտբոլիստները, ովքեր ժամանում են ազգային հավաքանի ճամբար խաղան իրենց ակումբներում, կարծում եմ, որ մենք ոչ մի խնդիր չենք ունենա, որովհետև միշտ ինչ-որ մի բան մեզ խանգարում է և ազդում է խաղի վրա։ Կարծում եմ, որ եթե այդ բացը լրացնենք, որ ցանկացած ֆուտբոլիստ խաղա իր թիմում, մենք շատ ուժեղ հավաքական կունենանք և կկարողանանք ցանկացած ազգային հավաքանի վնասազերծել։ Եվս մի արդ, բացի ֆուտբոլից, այլ ինչ մարզաձև են ձեզ հետաքրքրում, ուշադրություն։ Սիրում եմ դիտել մեծ թենիս, ազատ ժամանակ, երբ որ հնարավորություն ունեմ խաղում եմ, բասկետբոլ չեմ խաղում, բայց սիրում եմ դիտել, այդ երկու սպորտաձև։ Եթե հնարավորություն ունենայի հանդեսվալու այն ակումբում, որում կցանկանայի, պաշտպանելով այն հանգամանքները, որ մարզիչները հավասարի չափ են սեզոնով հետաքրքրված, պայմանները նույն են և բոլոր ակումբներում են արդեն կախտատ է, որ ակումբում հանդես կգա։ Եկվադրության, այո։ Շասըց
մի անգամ ես չեմ կարող պատասխանել, որտեղ միշտ ինչ-որ ընտրության դեպքում ժամանակ է պետք, այս ժամանակ եթե արդեն ամեն ինչ հավասար լինի, ինձ թվում է, որ թիմի անունը, որ ավելի բարձր կլինի, ավելի մեծ դեր կխա։ Շնորհակալություն բարի խոսքերի համար, երբ Ֆրանսիա ապրելուց հետո վերադարձանք Հայաստան, ճիշտ ասած չէի հասկանում հայրենասերիները ինչ է, բայց ժամանակի ընթացքում ընտանիքում ինձ բացատրեցին և ես ինքս սկսեցի հասկանալ, թե դպրոցում սովորում տարիներին, ինչ եմ հայրենասեր, որովհետև ես հայ եմ և պետք է հպարտանամ այն երկրով, որտեղ որ ծնվել եմ, որտեղ որ ապրում եմ և կապրեմ, քանի որ կարծոնության կցած հայ պետք է հպարտ լինի։ Ես չեմ խոսում մյուս ազգերի մասին, մյուս տեղատեսակների մասին, խոսում հենց հայ լինելու մասին, որովհետև ես ապրում եմ Հայաստանում և պետք է կարողանամ անել ամեն ինչ, որ միշտ հայանում միշտ բարձր ծածանվի ամբողջ աշխարհում։ Իսկ երկրորդ հարցը, հավաքական լիդերը դա մարզիչն է և ամբողջ թիմը։ Ցանկացած ֆուտբոլիստ պետք է մտածի, որ նա լիդերը թիմում, որովհետև եթե ինչ-որ հանդիպման ժամանակ մի ֆուտբոլիստ հանդես չի գալիս, որ ֆուտբոլիստները չմտածեն, թե նա լիդերն է և թիմը կտուժի։ Դրա համար պետք է ցանկացած ֆուտբոլիստ մտնելով խաղադաշտ մտածի, որ նա է թիմի լիդերը և ամեն ինչ կախված է նրա գործողություններից, այսինքն պետք է նա կարողանա ամեն խաղային դրվագում հաղթող դուրս գա, որ հետո կարողանանք արդեն մեծ դրական գործողություններով արդեն դրական արդյունք գրանցենք։ Ինչ կարծիք ունեք Վարդան Մինասյանի մասին որպես մարզիչ, որպես տրավիկ։ Շատ հաճելի աշխատել Վարդան Մինասյանի հետ, որովհետև մենք ֆուտբոլիստները շատ սովորելու բան ունենք նրանից, որովհետև հենց ինքն էլ ամեն օր, ամեն ժամ փորձում են ինչ-որ մի բան սովորել, ինչ-որ մեզ դրական մտքեր տալ, որովհետև քանի դու մի բնագավառում ես գտնվում, պետք է կարողանաս միշտ սովորել և առաջադիմել։ Եթե դու պետք է ուղղակի այդ բնագավառումները կստանաս, ավելավա դուրս գաս այդ բնագավառից, շատ ուժեղ մարզիչ է, կարողանում է ֆուտբոլիստների հետ լեզու գտնել, մենք էլ եթե ինչ-որ խնդիր ենք ունենում, փորձում ենք նրա հետ կիսվել և ճիշտ պատասխան ստանալ, կարծում եմ, որ նրա հետ մեր ազգային հավաքականը ավելի մեծ հաջողությունների կհասնի, քան օտարերկրացի մարզիչի հետ, քանզի օտարերկրացի մարզիչը երբ գա ազգային հավաքական, նրան ժամանակ է պետք լինելու, որ կարողանա ֆուտբոլիստների կարողությունների հետ ծանոթանա, ինչ-որ որոշումներ կայացնի և դրա համար շատ մեծ ժամանակ է պահանջում, բայց Վարդան Մինասյան դրա կարիքը չունի, որովհետև նա ապրում է Հայաստանում, նա դիտում է ազգային հավաքականի բոլոր ֆուտբոլիստների մասնակցության խաղերը և առաջացան բոլոր հանդիպումները, դրա համար նրա հետ աշխատելը միայն մեծ բավականություն է։ Որն է ձեր սիրած առաջնությունը։ Շատ եմ սիրում Անգլիայի առաջնությունը, որովհետև անկանխատեսելի չի, ցանկացած թիմ կարող է նույն ետնապահը առաջի դիրքում գտնվող թիմից միավորներ խլել և ես անձամբ ցանկացած հանդիպում շատ մեծ բավականությամբ եմ դիպում, որովհետև շատ բարձր մակարդակի առաջնություն է և միշտ այնտեղ հանդիպումները բարձր տեմպով են ընթանում։ Որն եք համարում մեր հավաքականի թույլողակը։ Ցանկացած թիմ ունի թույլողակ, ցանկացած մարդ ունի բացասական կողմ։ Ազգային հավաքականի բացասական կողմերից մեկը, թույլողակներից մեկը ինձ թվում է ընդհանուր թիմային պաշտպանությունն է
Բայց Դանիայի հանդիպման ժամանակ մենք կարողացանք այդ բացը լրացնել, որը տեղի ունեցավ Մարտայի դեմ հանդիպման ժամանակ, և կարողացանք անարգ պահել մեր դարպասը։ Երբ ասում են, թե ազգային հավաքականի պաշտպանությունը թույլ է, դա սխալ է, որովհետև խաղում են 11 հոգի, թե պաշտպանում են, թե հարձակվում են։ Եվ դրա համար կարծում եմ, որ ամենաբացասական տեղը դա թիմային պաշտպանությունն է, որը որ խաղերի ընթացքում և ժամանակի ընթացքում կկարողանանք առաջադիմել, իդեալականի հասնել մեր թիմային պաշտպանության գործողությունը։ Չէ՞ կարծում Բերեզովսկուն դժվար կլինի փոխարինել։ Դժվար կլինի, բայց ցավոք գալիս է մի տարի, երբ արդեն պետք է հեռանաս ֆուտբոլից, չնայած մենք ինքներս ցանկություն չունենք, որ Ռոման Բերեզովսկին հեռանա ազգային հավաքականից, ես դեռ հույս ունեմ, որ մինիմում դեռ 2 տարի պետք է խաղա մեզ հետ, որովհետև ազգային հավաքականի առաջնորդ նպատակները դրված և մոտ ժամանակներս շատ ենք ուզում խաղալ կամ կամ Եվրոպայի առաջնությունում, կամ աշխարհի առաջնությունում։ 2 տարի առաջ Եվրոպայի Չեմպիոնների լիգայում խաղում էինք Բարսելոնայում, ձեր դաշտում, Շախտյորի դաշտում միայն շատ լավ բան ունեինք, որ պտտվեցինք ու ձախով խփեցինք, եթե գոլին եք Մոսկվայում էինք։ Շատ մեծ ուրախությամբ կտոն էինք, որ այդ ժամանակ կամ էր հենակետայինի դիրքում, ավելի շատ պաշտպանության էի օգնում, չնայած որ միանում էի նաև հարձակմանը, եթե խփեի այդ գոլը, կարծում եմ, որ ամենակարևոր գոլերից մեկը կլիներ իմ կյանքում, խփել դա Բարսելոնայի դարպասը գոլ, նույն է, ոնց որ ասացի, որ Բուֆոնին խփեցի այդ գոլը, որտեղ ամեն խաղին չէ կամ ամեն օր չէ, որ խաղաս այդպիսի թիմերի կամ դարպասապանների մոտ։ Հայաստանի չեք նկատել, որ Հայաստանի հավաքականը այն պրոբլեմ ունի, որ կամային հատկությունը ինչ-որ շատ հաճախ թուլանում է, որովհետև ես օրինակ խաղ չեմ հիշում, որ Հայաստանը գոլ բաստողի, որտեղ վերականգնի նույնիսկ խաղթի, բայց ուզում էի Արսենի ինչ է կարծում, ինչ-որ ձևեր կան կամային հատկությունները ուժեղացնելու, որտեղ կամային հատկությունները պետք են ուժեղ ֆուտբոլ, նաև մյուս գնդակավորման մարդում։ Եղել են խաղեր, հետապնդողի դիրքում ենք եղել, բայց կարողացել ենք խաղը հաղթանակով ավարտել կամ ոչ ոքիով։ Երբ պարտվելիս ես լինում, ավելի դժվար է լինում խաղալ, ոչ թե նրա համար, որ ցանկությունն ես հաղթելու, այլ նրա համար, որ այդ ցանկությունը քեզ ստիպում է ավելի առաջ գնալ և ավելի շատ ազատ տարածություն էր տալ հակառակորդին և շատ ավելի ռիսկային է դառնում և վտանգավոր։ Դրա համար 1-0 պարտվելիս հնարավոր որ պարտվես 2-0, 3-0, ինչպես որ եղավ չեխերի դեմ խաղում, գոլ բաստողեցինք երկրորդ հանդիպման սկզբում և ամբողջ թիմով նետվեցինք առաջ, որ կարողանանք խաղը քրկենք, բայց ռիսկի դիմելով 2 գոլ բաստողեցինք։ Փորձում ենք ամեն պարագայում, ամեն կողմ պետք է կատարելագործել, թեկուզ եթե դու ինչ-որ մի կողմից շատ ուժեղ ես, պետք է կարողանաս կատարելագործել, որովհետև կատարելագործումը սահմաններ չունի և ցանկացած մարդ պետք է ձգտի լինել իդեալական կամ պետք է ձգտի լինել իդեալին մոտիկ։ Մեզ գումարներ եք աշխատում, բայց դրա այդ մեկտար հարմատազում եք մնում, դա ձեր մոտ 4 սկզբունք հատ է պայմաններն են թելատրել, բայց մենք։ Ես էլ ասել ու տարաշ մտացվայք, բայց շատ չի գումարասը, ասել ու տարաշում։ Ինչու եմ ապրում առաջադիմել որպես ֆուտբոլիստ, որտեղ դեռ երկար ճանապարհ ունեմ գնալու, դեռ ճանապարհը կարելի ասել 1/4-ը չեմ անցել, եթե այդպես ասենք, ու փորձում եմ իմ մարզումներով, իմ հանգստանալով առաջընթաց գրանցել, թե պարապմունքների ժամանակ, մարզումների և թե խաղի ժամանակ, որովհետև մի րոպե կամ 2 րոպե ավելի շատ հանգստանալը ավելի մեծ օգուտ է տալիս, քան այդ մի րոպե 2 րոպեն չհանգստանալը կամ ուշ քնելը։ Դրա համար փորձում եմ հնարավոր շատ քիչ ժամանակ կորցնել
մարզաբազայից, եթե տուն ունենայի, տուն գնալ, որովհետև 20-25 րոպե պետք է ուղևորվել, դրա համար ավելի շատ մտածել եմ բնակվել մարզաբազայում, բայց ազատ ժամանակ ունենալու դեպքում հանդիպում եմ իմ ընկերներին, ովքեր հանդես են գալիս Դոնեցկի Մետալուրգում, կամ այն ընկերներից, ովքեր բնակվում են Դոնեցկում։ Ուզում եմ հարցնել, հիմնական ազգային հարաբերություն գիրավականները ասում, որ երկուսն է մեկ, որ մարսը չի լինի տվյալ երկրից, և երկրորդը, որ հավաքականի կազմը մեծ ամասանք լինի տվյալ երկրի առաջնությունից, Հայաստան հավաքականում առաջին նախադրելը կա, երկրորդը ոչ, ինչպես է դրան վերաբերվում։ Այսինքն Հայաստանի ազգային առաջնություն խաղալը, ինչ-որ մեծ դեր չկա, ընդհակառակը, եթե Հայաստանի ֆուտբոլիստը հանդես գա այլ առաջնությունում, ավելի մեծ օգուտ կտա նրան, որովհետև ցավոք Հայաստանի առաջնության մակարդակը չես կարող համապատել Ուկրաինայի կամ Ռուսաստանի կամ ավելի բարձր կարգով Գերմանիայի, Անգլիայի կամ Իսպանիայի առաջնությունների հետ, ու ինչքան ֆուտբոլիստը խաղ ավելի բարձր մակարդակով թիմերի դեմ, այնքան ավելի շատ սովորելու բան ունի ու այնքան ավելի շատ փորձ ձեռք կբերի։ Դրա համար եմ ասում, որ եթե մեր ֆուտբոլիստները, ովքեր հանդես են գալիս օտար երկրներում, ավելի շատ խաղային պրակտիկա ունենան, ազգային հավաքականում ավելի լավ արդյունքներ կգրանցվեն։ Տարբերություն չկա, հանդես կգա Հայաստանի ազգային առաջնությունում, թե օտար երկրի առաջնությունում, կարող է որ նա միշտ խաղա և պրակտիկա ունենա խաղալ։ Ցանկացած ֆուտբոլիստի մոտ կարելի է, որ ինքը արդեն տարիքից ելել է, որ դանդաղ մի կարիերա։ Դուք ինչ եք մտածում, եք ձեր ֆուտբոլային կարիերայի ավարտից հետո։ Աստվածտա վնասվածներից հեռու մնամ միշտ, որովհետև ամենամեծ խնդիրը ֆուտբոլը դադարելու վնասվածքներն են։ Չեմ մտածել ինչով կզբաղվեմ ֆուտբոլային կարիերայի ավարտից հետո, բայց միևնույն է, ինձ տեսնում եմ ֆուտբոլում, կփորձեմ օգտակար լինել հայկական ֆուտբոլին իմ խորհուրդներով կամ ինչ-որ մի բանով, բայց կմնամ ֆուտբոլում։ Հա, ֆուտբոլը, ֆուտբոլում շատ սովորեցի դժվարությունների մեջով անցնել, երբ Քյունիկում էի, ունեցել եմ դժվարություններ, երբ դե ափոխվեցի Մետալուրգ, նույնպես ունեցել եմ դժվարություններ, իսկն եթե քո առջև գալիս է մի դժվարություն, եթե դու կարող ես այն հաղթահարել, մի ուրիշ դժվարություն է առաջ գալու, և այնպես ինչքան կարող ես դժվարություններ հաղթահարել, այնքան ավելի կարող ես առաջ գնալ, եթե քեզ իհայտը գալիս մի դժվարություն, որը որ դու չես կարող հաղթահարել, ուրեմն դու կմնաս նույն մակարդակի վրա, բայց եթե դու կարողանաս հաղթահարել այդ դժվարությունը, այսինքն Աստված քեզ տալիս է մի դժվարություն, որը գիտի, որ դու կարող ես հաղթահարել, բայց ամեն ինչ կախված է քեզանից, եթե դու հաղթահարեցիր, ուրեմն դու առաջ կգնաս քո կյանքում։ Ֆուտբոլը հպարտանում են ցանկացած հաջողությամբ, ուղղակի բոլորը ապրում են, և միայն իրեն չէ, մեր աշխատակիցները բոլորը իսկապես դրանով ապրում են, ապրեք, որ մեզ այդպիսի հաճելի պահեք պարգևում, բայց նաև ինձ համար շատ կարևոր է երեխաները, որ այս զրույցի ընթացքում, ասենք, մենք մի քիչ ավելի բոլորս իհարկե ավելի խորը զգացինք, տեսանք ու հասկացանք, թե ինչպիսի մարդ է Հենրիկը։ Մենք տեսանք, որ կարող ես կյանքում ունենալ շատ մեծ ամբիցիաներ, շատ մեծ նպատակասվածություն, բայց նաև գոլոս չլինել։ Հա տեսանք, որ կարող ես աշխարհում ամեն բան տեսնել, բայց օտարամոլ չլինել, այլ լինել հայրենասեր։
Այսօր կարծում եմ շատ կարևոր բաներ դուք երեխաներին փոխանցեցիք, եւ մենք էլ փոխադարձաբար մեր անունից ձեզ փոխանցում ենք մեր սերը եւ մեր աջակցությունը եւ օգնությունը։ Աստված ձեզ օրհնի եւ նորանոր հաջողություններ բարձրացնի։ Մեր դպրոցի անունից այդ մեկը շապիկ է և դուք դուք է որ կարդ։